Ստեփանակերտին ինտեգրացիայի պահանջը ներկայացրել եւ սպառնացել, եթե չլինի դա, ապա կլինեն կոշտ քայլեր։ Փաշինյանը Բեռլինում էլ ասաց, որ Արցախի հարցը հայ-ադրբեջանական հարցից տարանջատել է, որ միջազգային երաշխիքներ դրամապանցիան պատասխանել է մարդը։ Բանակցող միջազգային երաշխիքները հավանական է, համար դա կանգնեցնելու է Բաքվին, զսպելու է, թե Ստեփանակերտին մենակերտելու։ Հայաստանի որևէ հայտարարություն Բաքվին չի կարող զսպել միջազգային մի քանի ուժեր կան, նույնիսկ առանձին երկրներ, որոնք ցանկության դեպքում կարող են Ադրբեջանին սսկեցնել։ Այսինքն դուք ես աշխարհից տեղյակ չեք։ Լավ, երբ որ այդպես խորով խոսում եք, ես որը լսեմ։